Այսօր եվրոպական մեր արտադրությունը 10,000 տոննա, հենց հիմա մտնենք եվրոպական շուկա, մենք ինչ ենք կարալու անենք։ Մենք չենք ասում, հա շատ լավ է, բայց այս պահի մենք պատրաստ չենք մտնենք այդ ձևի շուկայի մեջ, կանանք հաց լուծենք։ Ինչ առումով պատրաստ չեք ապրանքը։ Объёмный ապրանքատեսակը, ասենց ասեմ, հարգելիս Եվրոպան չի սպասում մեր 10,000 տոննային, հասկանում եք։ Կարող է հա կարանանք մի 100 տոննա սպառում անել, բայց չէ որ մեր արտադրության այս քանակը Եվրոպան պատրաստ չէ որ ընդունի։ Ներկա պահին կառավարության պիտի այդ հարցը քննարկենք, ինչեր կարանք անենք, ռազմավարական ծրագրեր մշակենք, փորձենք այսօր այդ ձուկը թեկուզ Հայաստանի շուկայում կարանանք սպառում կազմակերպենք, կարանանք պաշտպանության նախարարության ինչ-որ մի բաներ անենք։ Գոնե չենք ասում ինչ-որ ամբողջ գոնե հնարավորություններ տանք աշխատելու։ Ամբողջ խնդիրը դրա մեջ է գալիս։ Հարգելիս թղթաբանություն լավ, եվրոպական շուկա լես կամախ թղթաբանությունը չեն արել։ Այս վերջի մի 20 օրն ենք սկսել աշխատել, 2 ամիս է մենք արտանում չենք ունեցել, այս վերջին նոր 20 օրը սկսել ենք մտածել, որ ուզում ենք, այսօր կա մեկը, որ կարա Եվրոպա ձուկ արտանի, հենց հիմա։ Հիմա այս Ռուսաստանի սահմանափակումները Ամբողջը ասեմ ինչն է, այսօր ամբողջը մեր կառավարության ոչ ճարպի գործելակերպն է։ Շատ դանդաղ խնդիրներով է գործում, ձեր ցավը տանան։ Ամբողջը պիտի շատ ճիշտ կարողանանք գործել, կարողանանք այս պահին ժողովուրդ սենց ասեմ էլի, 2007 թվից զբաղվել են ձկնաբուծությամբ, տարիների աշխատանքը մենք այսօր ամեն օրում, գիտեք ինչ մեծ կորուստներ ենք ունենում։ Եթե երկար սենց տևի, կարող է ամբողջ սա փլուզվենք, կործանվենք։ Հիմա Նիկոլ Փաշինյանն արձակուրդում է, բայց այնուամենայնիվ ասելիք ունեք իրեն որպես կառավարության ղեկավար։ Կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանին ասել եմ։ Ներկա խնդիրներին լուրջ մոտեցում ցույց տան, էլի։ Չենք ասում ենք ես ոչ գումար ենք, պրոստը մոտեցում, խելացի մոտեցումներ ցույց տան։ Դա ո՞րն է այդ խելացի մոտեցումը։ Խելացի մոտեցում այս պահին հիմա հարցը բարձրացվել ջրի կրճատում։ Հարգելիս, այս պահին մեզի ջուրը պետք է, որպեսզի մեր կարանանք ձուկը ջրի մեջ պահենք։ Դա ե՞րբ է ներկայացվել այդ ջրի կրճատումը։ Արդեն սկսել են ջրերի կրճատումը, սկսվել է արդեն, պրոցեսը սկսվել է։ Արդեն մի ամիս է, 2 ամիս է սկսել են արդեն կրճատել են։